մարդիկ ստեղծեցին այդ միֆը։ Ես Ռոբերտ Քոչարյանին ձեզ ասեմ, երկրորդ նախագահին կյանքումս մի անգամ եմ հանդիպել 2001 թվականին Սևանի թերակղզում, երբ վեհապարի հետ այցելել են Վազգենյան դպրոց, ընդամենը 5 րոպե։ Այս օրերին էլ պաստորեն իր հետ հանդիպում չեք ունեցել։ Շովիկ ջան, ես որևէ մեկի հետ հանդիպում ունենամ, թաքցնելու խնդիր չունեմ։ Դե, որովհետև քաղաքական ուժը իշխող ասում է, որ այո, ստախոս են, իրենք ստախոս են, երեք չտեսակ։ Ես գնացել եմ ոտքերս վիրակապելու, իրենք ասում են գնացել են Ռոբերտ Քոչարյանին հանդիպելու։ Այս մարդիկ ստախոս են։ Ինչ ասեմ ես, ամեն ինչը սուտ է այս մարդկանց մոտ, իրենք էլ են սուտ։